Որոն նախապես միայն կներկայացնեին որպես ուժանույթի մասնակից, բայց անի ավելի խորքային ուրիշ մասնակիտություն ունի, ավելի շատ գործարույթ ունեցած է միջազգային տարբեր շրջանակներում մեջ, լալով համաշխարային մրցունակության եւ անվտանգության հարցերով խորհրդադու։ Բարի եկած ես։ Շնորհակալություն։ Ավելի շատ բարի վերադարձ Սիվիլնետ, եղած ես այստեղ մեր հյուրը։ Ես երբ որ դիմեցի քեզ Իվան որ նորեն հանդիպինք Սիվիլնետի դաղավարի մեջ, դու ինձ գրեցիր դոմը, որ ծևոմ բորդկում մներ եւ գուզեմ գարտալ այդ պատասխանդ։ Ըստ իս Հայաստանի ներկա իրավիճակին ամենը մտահոգիչ երևույթը հասարակության բարոյալթված, բարդված, հանձնված, հարմարված եւ ընդհանրապես ապակայականացված եւ անդարբեր հոգեվիճակն է։ Եվ դժբախտաբար այսօր չկա անգախ եւ բարոյաբար կնեցող մտավորական վերնախամը, որ կարողանա ժողովուրդը դուրս բերել այդ հոգեվիճակեն։ Մենք այսօր որպես ազգ պետք ունենք ընդվզելու, պայքարելու եւ ոչ թե բարդավարություն որտեգրելու։ Անգերզորեն մտավորական վերնախավը կամ զախված է, կամ վախծած է, կամ այլ երկիրը լքած է։ Չունենք նույնիսկ հեղինակություն ունեցող հոգևոր առաջնորդություն։ Մեր ժողովուրդը այսօր չունի ոչ քաղաքական, ոչ մտավորական եւ ոչ այլ հոգևոր առաջնորդություն։ Այսինք այս հարցերու մասին խոսինք, այլ ցավոտ հարցերու մասին խոսինք, որ կանալ պետք է ինչ որ շրջանակներում նեղացնենք եւ անհարմար բաներ ասենք։ Լավ, ինչ է հիմքը այս բորդկումից։ Նախ ասեմ, որ այդ բորդկումը շատ անգեզ բորդկում էր եւ շատ ես համոզված եմ այդ օրը, եւ բայց ընդհանրապես ադիկ խոսի ընդհանրապես ժողովրդի մասին։ Մեր ժողովուրդը միշտ ունեցած է անհատմը կամ փոքրամասնությունը, որ զինք դարբեր աղետները դուրս բերե անգնահատարներ պատճառի, հա, եթե պատմության եթե նայես Արամանոգյանը սկսած անգի առաջ, անգի հետո, Կարեկին նշտե եւ այլն միշտ եղած են ժագադակիր փոխող անհատներ, որ եղած են խթանը։ Ժողովուրդը իր միր ինքիր մեջ են այդպես բան չի առած, այսինքն։ Այսինքն ժողովուրդներու բարակային դարբեր են։ Որոշ բացառություններ կան միջազգային պատմության մեջ, օրինակ ֆրանսական հեղափոխությունը, եթե նայես եւ այլն եւ այլն, թեև հոնալ գային անհատներ, բայց մեծ ասի չեմ ներկայացնել որպես ժողովրդին քննադատություն, չէ, ես կներկայացնեմ որպես մտավորական խավի բագասի քննադատություն, որպես առաջնորդության բագասի քննադատություն։ Գար ժամանակ, որ Հայաստանի մեջ անգախ եւ բարոյական հեղինակություն ունեցող մտավորական խավը գոյություն ուներ, այսինքն մեկ գրնալալ բանաստեղծ, մեկ գրնալալ գիտնագամը Վիկտոր Համբարձումյանի պես, գրնալալ որևէ մտավորական, որ երբ որ խոսեր, հեղինակություն ուներ, որովհետև անգախ էր առաջին, եւ ժողովուրդը իրեն վստահ էր եւ գիտեր, որ ինչ որ գսի, կոնե մարդը անգերզ է։ Այսօր չի կա հարաբարագին վրա ոչ մի ադամ բան, նույնիսկ քաղաքական ընդդիմությունը բարոյաբար չունի իր պատճառով, ոչ թե ժողովրդի մեղքով։ Ամենից որ երբ որ մենք պատերազմին բարդվեցանք, երբ որ մեր իշխանությունը ինքը բարդությունը ընդունեց Երևանի, ալ ժողովուրդը ինչ պիտի դներ, անշուշտ պիտի ընդուներ, այսին ասպորտկումս ժողովրդի քննադատությունն է ավելի, քննադատություն չէ նախ ժողովրդի, առաջնորդության բանը քննադատություն։ Եվ ես իսկապես կհավատամ, երբ որ երկիրը բարդվի, առաջին իր բնաստը պետք է լա ընդվզում, բայկար, ոչ թե բան ծևով չէ, անպատասխանատու ծևով չէ, անշուշտ պիտի ընդունի իրողությունը, ինչպես որ է, բայց այդ իրողությունը միջարդոն է, որ այդ իրողությունը իրեն հոգեպես ընդջե, հոգեպես բարդությունը պատերազմի դաշտին վրա մեկ չեք կա եւ իրենց հոգեվիճակին վրա ասել, իրենց հոգիով բարդվին նույն ժամանակ, այն որ այն ադեն վերջանա ամեն ինչ։ Եթե դեսնե ժողովուրդը, այսինքն բարութենեն այս հոգեվիճակին դուրս հանող ճամփա, որ բի դանի իրեն դեպի այն հավական, այն հաջորդ հանգրվանը, որ պիտի գայնա դիմակրավել այդ բաներուն, թերևս գայնա զորաշարժի ենթարկվիլ կամ ենթարկել ինքսինք։ Այո, բայց այն ինչ որ կա, չի դեսնել, այդպեսի հերանգար չի գա իրեն ներկա։ Բանի գոմանը
իշխանության կողմանի այդ ադեսակ հույս դվող քայլեր չգան։ Դերևս հանրութեն են ծածուկ, որոշ ջիկեր գտավին, չեն գիտերանի, իրավ շատ մը ջիկեր գտավին, ես գիտեմ, որ բան չեն, հայտի չեն, բացահայ չեն, բայց ժողովուրդը չտեսներ։ Մենակ, ինձ համար միակ, ոչ թե միակ, բայց հուսադրիչ երևույթները մեկան է, որ հակառակ աս ընդհանուր բարերարելքված և հոգելքված վիճակին գան փոքր բացառություններ ամբողջ ընկերության մեջ, հասարակության մեջ, որոնք ճիշտ հակառակ մոտեցում ունին։ Կսեն, օրինակ, մենք չենք կարնարազդել իշխանության ռազմավարության վրա, չենք կարնարազդել երկրի պատերազմի արդյունքի վրա, բայց մենք մեր մասնակիտության մեջ գրնանք որոշ հարաշտիմություններ ունենալ։ Հիմա հերու չերթանք, այսօր վերջացավ, օրինակ, Digitech-ի ամբողջ համակոմարը ցուցահանդեսը։ Ես անցած երկու օրերը Երևան չէի, Դիլիջանեի, բայց հետևեցա, առցանց հետևեցա գարմաներուն, շատ քաչալերիչ, իրավես դպավորիչ երևույթ էր, հարյուրե ավելի բարձր տեխնոլոգիական ընկերություններ ներկա էին, շատ դպավորիչ աջենդա մը գար, օրագարկ մը գար, խոսողները իրավես լավ պատրաստված, աշխարհի չորս կողմին եկած հայեր, Հարվարդեն, ուրիշ համալսարանները եկած հայեր, որոնք շատ լավ պատրաստված պրոֆեսորներ և փորձագետներ, հավաքված են խանդավառությամբ, լավատեսությամբ, իրենց աբակայի վրա հույսով, բանով, ադ երանդով, ասում եք, փոքր գղզի մսենք, չէ, մասնավոր բանի մեջ, private sector-ի մեջ, մասնավոր ոլորտի մեջ, մասնակիտացած խումբը, որ իրենք աս շուրջի, աս բանը, հուսալկությունը լրիվ անտեսած, իրենք իրենց գործը գնեն։ Շատ է դակրագանի, այսինքն նախքան անդպավորությունը ցկել, որ ամբողջ Հայաստան ամեն մարդ նստած գզգված է, չէ, այդպես չէ։ Ուրիշ բաներ կան ադեսակ, ուրիշ շարժումներ կան։ Իսկ պետության գործարույթները մասեր, մաս-մաս բաժիններ, որոշ առանցին խումբեր իրենք իրենց վրա վերցնելու հանձնարարությունը ստանձնած են, նախաձեռնությունը։ Շատ քաչալերիչ բան է, այո, և շատ գնահատելի բան է, նույնիսկ ոլորտներու մեջ, որոնք պետք է ընդհանրապես պետության բարտականությունը լան, օրինակ ռազմարտունաբերության մեջ, օրինակ, գան ճիքեր մասնավոր ոլորտի մեջ, որ ճիշտ ադ են գնեն, և հետո հուսալով, որ օրմադի գրնան կառավարության ներգայացնել և վաճարել նույնիսկ։ Այսին գան ադ շարժումները, և շատ ուրախ եմ, որ մասնավոր ոլորտը ունի ադ տեսակ գղզիներ, որ խանդավառություն կա, լավատեսություն կա, երանդ կա աս բոլորը, և այսինքն չեն ցկած եկած աս բոլորը։ Վահան, օրինակի համար ուրիշ ոլորտ մը կա, որ մեր ասկային, համասկային հնարավորություններու քույքակրում կամ ճանաչում չի գա պետական որևէ մակարդակի վրա, փաստը օրինակի համար, որ մեկը տուն, որ համաշխարհային մրցունակության կամ անվտանգության խորհրդատուի մասնակիտություն ունիս, և 1989-ի վեր ինչ-որ ձևով ուզած ես, ներգայացած ես, պատրաստականությունը արտահայտած ես Հայաստանին ինչ-որ ձևով օգտակար լալու ներդրումը ունենալու։ Այդ ռեսուրսի հավաքակրման բանի տեսակետեն, ճանաչման տեսակետեն, ասկի ամբողջ կարողությունները ոտքի հանելու տեսակետեն ինչ կսես, այսինքն այսօրվա վիճակը, ով պիտի այդ գործը, ինչպես պիտի լա այդ գործը։ Ապո, նորեն, մադը տրիր ամբեսի վերկի մը վրա, որ դժբախտաբար անգաղության են վեր մեր դժբախտությունները մեկը եղած է, որը հետևյալն է։ Մենք այսօր և ամբողջ անգաղության ընթացքին չենք ունեցած պետական մտածելակերպ այս երկրի մեջ, նույնիսկ իշխանության մեջ, չի գա, ինչ, խոսին իրենք, սկսպեն խոսած են առաջին օրեն, մինչև այսօր պետականության մասին կխոսին, բայց պետականության հասկացողություն չգա, ոչ այլ մտածելակերպը գա։ Տեսեք, մենք դյուրին ճամփան ընտրեցինք, երբ որ առաջին անգամ Հայաստան անկախ եղավ, անկախացավ և պետություն ունեցավ, չէ, Հայաստանի հանրապետություն, ոչ թե սովետական բան, ամենադյուրին ճամփան ընտրեցինք, արինք ամբոլոր գառույցները, որ արդեն կային սովետական շրջանին, հիմնեցինք հետ սովետական գառույց, որ ճիշտ նույնն էր, բայց այդ պետությունը հիմնված չէր, արմատ չուներ ժողովրդի մշակույթի մեջ, ժողովրդի հոգեբանության մեջ նույնիսկ։ Այսինքն պետություն և հայրենիք հասկացողությունները լրիվ խզված են Հայաստանի մեջ, ես ուրիշ երկիր այդպես բան չեմ տեսած։ Սկեզի օրինակ մտամ,
պատերազմին ի վեր, վերջին դարվա ընթացքին, որ մոտավորապես 7 ամիս Հայաստան եմ ես, առիթ ունեցած եմ խոսելու մոտ 20-ի ավելի, 22-23 տարբեր պատերազմին գրված զինվորներու կամ զոհված զինվորներու ընտանիքներու հետ. Եվ լուրջ խոսակցություններ, եւ տարբեր մարզերու մեջ, Վայոցոր, Աշտարակ եւ այլն. Ամեն մեկը ինքեր տարբեր բարբություն ունի, ամեն մեկը ինքեր տարբեր մեկնաբանություն ունի, անշուշտ պատերազմի մասին ամեն մեկը իր տարբեր փորձառություններ ունի։ Բայց մեկ հասարակաց հայտարար կա, բոլորը անխդիր կշեշտեն, որ իրենք պատրաստ են հայրենիքի համար զոհվելու, բայց պատրաստ չեն պետության համար գրվելու։ Գրնաս Երևանը ասի, չկա այսպես բան։ Ես ասաստիճան բաժանում պետության եւ հայրենիքի միջև չեմ տեսած, հիմա շատ հետաքրական երևույթ է ասի։ Հայրենիքը հոգևոր է, մերն է, մշակութային է, մեր ամբողջ մշակույթը, մեր ամբողջ բանը, պատմությունը մեջն է, հա՞, մեր ամբողջ civilization-ը ցեղումը մեջն է։ Բայց պետությունը արմատ չունի ոչ ժողովրդի մեջ, ոչ մեր հոգեպանության մեջ, ոչ էլ մեր մշակույթի։ Գարձես թե արվեստական այսպես դուրս են բերված բան մնի։ Շատ կարճ բան հարցնեմ քեզ, եթե քո կարծիքը գնալալ այդ խզումը եղավ, որովհետև անկախության ղեկավարները առաջին շրջանի իշխանության մարդիկ, որբեսի ծևոմը գաբերնին ճուզեցին հարազատությունը ստեղծել առաջին հանրապետության հետ, ինչ որ կաղապարական կամ ուրիշ հաշիվներով, ինչ որ ծևով անչադելու եւ ոչ թե անոր ժառանգը ըլլալու եւ անոր ավելացնելու, գուտակելու եւ պետության գաղափար ավելի հիմնավորելու, արմատավորելու ժողովրդին գրնալ, ալադիկա պատճան գրնալ, չեմ գիտեր, բայց շատ ավելի դյուրին ճամփան աներ շարունակել ինչ որ դա եւ ինչ որ դա արմատ չուներ հայ իրականության մեջ, արմատ իրականություն էր, բայց արմատ չուներ հայ իրական հայ հոգեբանության մեջ եւ հիմնված չէր հայ պետականությունը հզորացնելու գերակույն նպատակի վրա, ինքնիշխանություն իսկապես հաստատելու գերակույն նպատակի վրա, այդ չէր նպատակը։ Նպատակը յոլակնար էր, ապրիլ ասպես, եւ շարունակել փոխանակ ան մեծին մասը լալու, հիմա մենք առանցինենք, լավ, մենք մեր բանը գրենք։ Պետականության հասկացողություն եւ մտածել արգելք չէ գերդված աս երկրի մեջ։ Հիմա ասի ինչու կշեշտեմ։ Ասի կշեշտեմ, որովհետեւ եթե ադբես չլար, ադքու ուսածը չեր լար, օրինակ ինչու մասնակցել փորձակետներ, մասնակետներ, միայն այս չէ, հարյուրավոր պետությունը չուզեց իրենք ներառել, քանի որ պետականության հերփանի մասին մտածող չկար, եթե պետականության մտածելակերպ լինե լար, այդ այն իրենք պետք է քայլ առնեին, իրենք քայլ գարնեին եւ գփնդրեին աշխարի 4 կողմը, ինչ տեսակ հայ փորձակետներ կան զինված ուժերի կողմանը, գառնի հետազոտություններու կողմանը, ինչեր ունենք մենք աշխարի 4 կողմը, գիտնականներ, ուսուցիչներ, առողջապահության մասնակիցներ, որ բոլորը գրնային աս երկրը շատ ավելի զորացնել, եթե մտահոգությունը պետությունը հզորացնելը լար, բայց այդ չէր մտահոգությունը։ Հիմա մենք վատ վիճակի մեջ ենք, որովհետև նորեն իշխանության գլխուն կան մարդիկ, որոնք այդ գիտակցությունը չունին եւ այդ գիտակցությունը ստեղծելու նոր սերունդի մեջ, այսինքն պետությունը առողջացնելու ժողովրդի մեջ այդ բանը արմատավորելու նախաձեռնություններ միջան են, ոչ կրթության մեջ, ոչ այլ ծևերով։ Ինչպես պիտի դուրս գանք ասի։ 30 տարի մսխած ենք, կրթությունը ահա որ կարևոր բան է աս։ Նայեմ, մենք օրինակ եթե գուզենք իրավես պետությունը լալ, քաղաքացի պետք է պատրաստենք, չէ՞, ոչ թե ժողովուրդ, ոչ թե հայ մարդ։ Մենք սպյուրքի մեջ հայ մարդ պատրաստեցինք, բայց աս պետությունը հիմա ուս, աս պետությունը ունի քաղաքացիներ, այդ քաղաքացիները որքանով կհասկնան քաղաքացի ըլլալու բանը ինչ է, իրավունքները եւ բարդականությունները ինչ են, չկա, իրավ չկա։ Ես խոսած եմ դարիներ աս մարդկանց հետ, մենք ավելի ունեինք քաղաքացիական դաստիարակություն Լիբանանի հայկական դպրոցներում մեջ, Լիբանանի որպես քաղաքացի կան։ Միջալուց հայրը դինձի ուսուցիչ էր քաղաքացիության գրթության անջորի մեջ։ Հադուկ կտասավանդեին քաղաքացիությունը։ Եվ շատ լուրջ ծևով, ինչ կնշանակի քաղաքացի ելնել, աս երրին հպատակ բարը չենք կործազեր, մենք քաղաքացի կործազեր։ Հպատակ բարը շատ սխալ բար է։ Նույնիսկ իշխանություն բարը սխալ է, իշխանություն չէ կառավարությունը։ Կառավարությունը պետք է հասկացվի որպես
սպասարգող գազմագերբություն, ժողովրդին սպասարգելու համար ընդրված է գարավաճյուն, ոչ թե իշխելու, իշխել բարը շատ խորտ է բարգային, չէ, ասպանի մեջ, ուրեմն ոչ հբադակ բարը շիտակ է, ոչ ալ իշխանություն բարը շիտակ, բայց մենք այդ բանը չունենք, մշակույթը չէ, չէ եղած Հայաստանի մեջ, ամենց որ եթե լար, նայ շատ բան կփոխվեր, նախ եթե ադպետականության հասկացողությունը եւ մտածելա գերբը լար, կառավարությունը բոլորովին տարբեր, եւ ես միայն աս վերջինը չեմ կնդատել, սկիզբեն առաջին օրեն աս պետականությունը սխալ հիմքերով դգար հիմքերով վրա շինվեցավ, ադբեսալ շարունակվեցավ, ամեն մեկը տարբեր տարբեր իշխանությունները որ եկան, տարբեր տարբեր բաներ փոխեցին անշուշտ, բայց աս գենսական արմատը չի փոխեցին պետականության։ Կառավարությունը դարբեր կլար, մեկ, երկրորդ, ժողովուրդը, բանակը, գրվող զինվորը, այդ աստիճան չեր զանազաներ հայրենիքը և պետությունը, երկուքին ալ հավասարապես կգրվեր, այդ խզումը չեր լար, եթե սկիզբեն շիտակ ձևով ներկայանար մեր պետականությունը։ Եվ հիմա, ասեմ, ինչպես պիտի լա, ինչպես պիտի փոխվի աս վիճակը։ Գներես, ադի շատ կարևոր է։ Ես դեռ նայե, բնույթով լավատես մարդ եմ։ Աս հագարակ աս բոլոր դժվար թեմաները արձարձելու, ես կարծեմ, եթե ասոր գիտակցություն լա, առաջին քայլը գիտակցելն է աս սխալին։ Եվ դեռ ուշ չէ։ Այսինքն ղեկավարության իշխանության վրա կառավարության եղող մարդիկ պետք է գիտակցին։ Կառավարություն պետք է գիտակցի, կամ որոշ մտավորական վերնախավը պետք է առաջ գա, որ այս մասին սկսի խոսիլ, այդ փոքր գղզիները, որսի միայն տեխնոլոգիայի մասին չեն, փոքր գղզի մնալ, ես խառնված եմ մեջը, այս մասին կխոսիմ, անընդհատ կխոսիմ տարբեր մարդկանց հետ, թե նախկին, թե ներկա, ինձ համար դարբերություն չէր, կարևորը այս թեման հասկացող մարդը լա, և կարևորը ազնիվը լա իր հայրենասիրության մեջ, ոչ թե ցեվական։ Գործենք այդպես խումբը մեջտեղ բերել, որ սկսի աս գամած-գամած դարաձել աս փիլիսոփայությունը, եթե գուզես, բայց ասի շատ գործնական բան է, միայն փիլիսոփայություն չէ։ Եթե ասի գրնանք մենք ժամանակի ընթացքին դարաձել գամած-գամած, նույնիսկ ով որ լա այդ ժամանակը, որ կա իշխող կամ կառավարության մեջ եղած անձերը անոնցալ համոզել է փոխել, դերևս վերջի վերջո 30 տարի անգախ լալեն հետո դեղմ գուկա, որ կհասկնանք անգախության իսկական արժեքը և իմաստ, դերևս։ Այն լծակները, որ պետք է ունենան այդ առանցին կղզիները, այդ մարդիկը, պետք է ինչ-որ լծակներ ունենան, որպեսզի իրենց խոսքը հասցնեն։ Ինչ տեսակ լծակներ կնանան, ժողովրդի լայն հասարակության մեջ քարոշությունն է, ճանաչումն է իրենց խոսքին, իրենց պատկամին, ինչ ձևով պիտի իրենց այդ միտքը, այդ գաղափարը փոխանցեն կառավարման գլուխ եղող մարդոց։ Հավոր, հիմա չեմ ուզեր շատ անուններ դալ, բայց աս մարդիկը կան մեջ է հասարակական գործիչներ, կան մեջ է նախկին պետական պաշտոնյաներ, որտեղ շատ զորավոր գաբեր ունին ներկա պետական համագարկին հետ, ինչ-ինչ պատճառներով, աս վերջին իշխանության մասին է խոսքը, ինչ-ինչ պատճառներով դուրս եկած են, բայց գաբերներին չեն խզած, օրինակ Ադիգագա մեր կարմի խումբերու մեջ, որ ես գնեմ, կան շատ ճանաչված մարդիկ Հայաստանի մեջ, որ քաղաքական հադուկ բան չեն ունեցած, բայց հսկա աշխատանք տարած են Հայաստանի մեջ և ջանձված են և ընդհանրապես հարկված են, կան նախկին խորհրդարանի անդամներ, նորեն, որոնք հագարակ իրենց դուրս գալուն, գաբերը լրիվ չեն խզված և դեռ կգնան ասելություն ունենալ, ասեսանք խմբակցություն ունեն, մեկ ավելի գա, եթե ասեմ, մեկ երկու աչի գա, ես մի քանի դեղեր ինձ միշտ հրավերներ գու կամ մասնակցելու բանի չես, որուն հաստիս ես աչեմ գիտեր։ Պետք է կետրոնանալ։ Պետք է կետրոնանալ, բայց ասա լավ նշան է, միակ մտահոգիչ մասը ասոր, շատ տիպիկ հայկական ձևով, ամեն մեկ նախաձեռնություն չուզեր միսին հետ աշխ, ուզեր ինքը լա, ասի շատ հայկական երևույթ է, թերև ուրիշ տեղալ գա, բայց ադեղ դիրը, բայց ադալ ես ժամանակի ընթացքին աս բոլորեն պամը դուրս պիտի գա, քանի որ գադակ չէ, ես չեմ կարծեր մեր երկրի ներկա ճգնաժամը իրապես գնահատված է, հասկացված է ժողովրդին գոմենը։
կամ նույնիսկ իշխանության կողմին։ Չեմ կարծեր կհասկանան լրջությունը աս վիճակին։ Կարգ երևույթներ կտեսնեն, կքալես Երևան, ճաշարանները լեփլեցուն, երաժշտություն, աս ան, գմորնաս, որ երկիրը իրական ճգնաժամի մեջ է անվտանգության եւ ինքնիշխանության սպառնացող գարգը սպառնալիքներով բաժանում։ Այդ երևույթները բարելավման հետ առնչություն ունին, այսինքն որ ասենք դա ժողովուրդը ծեվով մղած մորացության մեջ է եւ իր ժամանցի բանով ավելի շատ ադիգա բարելավման ինչ որ դրսեւորում է, ինչպես կմեկնաբանես ասած վիճակ։ Ապա դες մեկ մասը անզորության դրսեւորում է, այս լավ ինչ կրնամ անել։ Ես այսօր որպես բարս Հայաստանի քաղաքացի հազիվ իմ կորձերուս եդևեն, հազիվ ընդանիքս կերագրեմ, չեմ գնարաստել ապանելու, ուրեմն հել է մենք ապրինք, ասպանը գա, որ չես նար մեղադրել, մարդը ինչ կտնանել։ Ուրիշ մասմը գա, որ անդարբերությունը իրական անդարբերություն է, չունի, քանի որ ինքը քաղաքացիության բարդականությունը չես կար մարդը, չես կար, ադալ էր մեղքը չէ, բայց չես կար։ Վտանգը չես կար։ Մեկ ուրիշ մաս մգա անդարբերությունը ինքնապաշտպանություն է, քանի որ եթե անդարբեր չմնա եւ իրապես մտահոգվի, պիտի կժվի մարդը։ Ես այդ բանին մոտեցած եմ մի քանի անգամ, լուրջ մոտեցած եմ։ Այսին ամբիսի խավեր կան աս ժողովրդի մեջ այսօր, նույնիսկ անդարբերները 3-4 տարբեր խավ ունին, Գորձունյաները մի քանի տարբեր բաջարներ, թրտաբաջարներ եւ խավեր ունին, բայց ընդհանուր հասարակությունը գլուխ չունի, ոչ մտավորական ինչպես սիհոտ, ոչ հոգևոր, ոչ քաղաքական։ Հիմա աս բոլորին հետ հետաքրքրականը ուրիշ երևույթ մգա, որ գսվի տունալ ավելի շեշտված ձևով սի, որ չգան եւ այդ խավերեն բողոք չի, այդ խավերը ընդվզում չունի, մանավանդ ասենք թե մտավորականությունը, գնալով բետությունը իր բետության վրա օները ուրիշ ձևով ասենք, որ չէ, մենք խոսենք, մենք կանք աշխատենք, կատողոսը իր չճանագով գարդա այդի դրսեր, բայց մտավորականությունը չի վիրավորվի, կարծես այդ իր բացակայությունը, իր հեղինակազրկումը ընդունած համակերպած ցայնը բաց է, ադիկա քիչ նեղացնող բան չի, գամի՞ չէ, շատ նեղացնող բան է, եւ ադոր գլխավոր բաժարը ըստիս անե որ մեր հասարակական բանավեճերը և քաղաքական խոսույթը շատ բարձունակ դարձած են, շատ բարձունակ։ Եթե այսօրվա իշխանությունը քննադատես, ուրեմն նախկիններն ես, եթե նախկինները քննադատես, ուրեմն այսօրվաներ են։ Այսինքն եթե մեկը ելլի այսօր որևէ մեկու ոչ թե նույնիսկ անձի չէ, բայց համագարկի դեմ խոսի, ասել է սև ջերմակ եղած ենք մենք, եթե աս կամ աս չի եղբայր, աս տեսակ իրավիճակի մեջ 1000 երանգ կա, 1000-ի ռողություն կա նույն դեղը։ Ես ինչպես կսեմ, առաջին օրեն սխալ, մինչև այսօր սխալ գարավարում եղազի աս երկիրը, մանավանդ անվտանգության և ինքնիշխանության նպատակները նկատի առած։ Ուրիշ կարգմը երևույթներ, հոս, հոն, լավ բաներ եղազ են, չեմ մուրանար, բայց ես ադ երկուքի վրա կետրոնակ եմ, որ ադ եղազ է իմ գլխավոր մասնակիտությունս, բայց ադ ուղղությամբ ապշելու բան է կարգմը սխալները, թե անցյալին, թե ներկայիս։ Հիմա եւ մի երկու տարբեր բան կա ոս, մեկը մինչև նոյեմբեր 9-ը այդ ստորագրությունը, մարդությունը եղածները անգարելի է 100% ներգաշխանության վրա դնել, չէ՞, անգարելի չէ, քանի որ ադի գոնե 26 տարվա բան է, 26-ը 94 ենի վեր, բայց նոյեմբեր 9-ն հետո եղած կարգմ սխալները, որ նույնքան ինձի գապշեցնեն, կարելի չէ ուրիշ բանի վրա դինել, անգարելի, ադա 100% այսօրվա իշխան մեկ հեղինակ ուներ այդ բոլորը, չէ, ադի կարելի չէ ուրանալ, երկնա ճիշտ են, եթե ես առաջին մասը ասեմ չնշանակեր աս իշխանությունը կպաշտպանեմ, եթե երկրորդ մասը ասեմ չնշանակեր միսներուն կողմենեմ, ոչ, եւ ես ես ուշ բան ասեմ, ապա ես ահա որ անսնապես հանցավոր կսկամ աս բոլորի մեջ, իրավ ամեղ չկա, նախ ասեմ Հայաստանի, ոչ կարվարության մեջ, ոչ ժողովրդի, ամեղ չկա, թեև ընդանուր հասարակությունը ամեղ է, բայց եթե նայես, ես ամեղավոր եմ տունալ, ինչու, ինչու բան մչրինք, ինչու չխոսեցանք ավելի, ինչու ես կրնայի, նայ, առաջին դարիներուն
անկախության առաջին դարիներուն, ինֆենք անկախության են առաջ եսոս էի, չէ, եւ առաջին դարիներուն բավական խոսեինք, որ ինքնաշխանությունը աս նոր հիմնված անկախությունը ինչպես կգնանք պաշտպանել, ինչպես կգնանք զորացնել, ինչպես կգնանք ամբեսնել, որ վտանգներ չլինեն եւ այլն եւ այլն, մտահոգ էինք նոր հանրապետություն ինչպես պիտի մնա, այդ մասին բավական աշխատանք դարած էին այն ամենից։ Հետո եկա 94 մեր հաղթանակները։ Բոլորի պես ես ալ կինովցա։ Իմ մեղքս կընդունի մեզ, հա։ Ես ալ կինովցա, մորցանք, էֆորիայի գնացինք, նա ինչ էր, նա 7 դարած կարեր էինք, աղարապաղը ամրապնդել ենք, ամբողջ մի հոյակա բան ունենք, եւ ամեն դարի գրցանք որոշ բաները ետ մղել, արդյոք։ Ես տատրից այդ մասին խոսել եմ, բանասերություն գրեցի, վեբ գրեցի, ուղղությունս փոխեցի, դեպի մասնակցությունս ադմիսներ, հա։ Եվ ես այսօր մեղավոր կսկամ, բայց այդ պատասխանատուներեն առաջին օրեն մինչև այսօր մեկը դեսա ես, որ գսե ես մեղավոր եմ։ Ասա մեր հիվանդությունն է։ Եթե ես մեղավոր եմ եւ գնտունիմ համրային ցեվով, իրենք մեղավոր չեն։ Պատասխանատու պայս ոչ մեղավոր, ասի ինչ խոսք է, պատասխանատու պայս ոչ մեղավոր։ Ես պատասխանատու չեի, պայս մեղավոր եմ։ Ինքը պատասխանատու է, պայս մեղավոր չէ։ Եկուր հասկցիր ես։ Լավ, նախ եվ առաջ ասեմ, որ քու հետ պետք է ուրիշ առիթմը ստեղծենք, որ խոսինք նաև մշակույթի մասին, մշակույթի մեջ եղած խնդիրներու մասին, ադրամար դի առանցնացնենք, որովհետև ժամանակը այսօր մեզ չի բավեր։ Հիմա բարձ հարցում է։ Ինձ միշտ ես որ լավատես կխոսեմ, այսինքն փորձեմ բանել, նույն հարցում է։ Ինձ հիմնական բանը դուր։ Լույսի հույսի բանը դուր, հիմքերը դուր, որ ավագային լավն է, ավագային կաղապարով կամ ավելի շիտակը խանտավահությամբ եմ մնամ հողի վրա, ասի Հայաստանի քաղաքացիներն են, որ ինձի կարծինեն իմ շտված մարդիկը, ինչպես, ինչ ասեմ այդ մարդուց, ինչպես պատասխան։ Լավ, դյուրին կորձը ես հիմա դժվարը կեզի։ Ապո ես անցամբ այդ հույսը ունեմ և լավատեսությունը, ինչու, որտև անցամբ կճանչնամ երդասարդ խելացի ազգանը վեր խաղմը աս երգի մեջ, որտեղ չի հանցնված, չի հանցնված, չի հարմարված, բարդությունը չի արած իր հոգիի մեջ եւ արմատ դարված իրեն, եւ կհասկնա պետականության արժեքը, իրապես կհասկնա իմ սահմանումով պետականություն եւ ինքնիշխանություն եւ անվտանգություն կոնսեպտները, հասկացողությունները իրենք կհասկնան, ապական իրենք են։ Ես չեմ, ես նախ ոչ այդ դարիք ունիմ, որ կրնամ այդ ավական դեսնել, թերևս չեմ դեսնել նույնիսկ, բայց ես հույս ունիմ, որ քանի այդ սերունդը գա, եւ քանի չեն հուսադատ, չեն հուսալկված, չեն բարոյալկված, եւ քանի չեն լքած Հայաստանը, եւ քանի դագավին աշխատին այդ ուղությամբ, հույսը գա, միշտ գա։ Շնորհակալ եմ, ուրեմն ուր որ անգ է, այսօր մեր հյուրներ համաշխարհային մրցունակության եւ անվտանգության մասնակետ խորհրդատու Վահան Զանոյանը, շնորհակալ ենք Վահան, դրոպ ծրագրեն այս ելույթի համար, ասի վիդի շահունակենք մեր խոսակցությունը։ Ես ձեզ շնորհակալ եմ։